Պատմություններով տարբեր, սակայն ճակատագրերով նման կանայք այսօր ապրիլի 7-ին Մայրության օրը ՀՀ վարչապետի Տիկնոջ Աննա Հակոբյանի հրավերով հյուրընկալվել էին կառավարական առանձնատանը։ Աչքերում ցավ, սրտերում վիշտ, սակայն կյանքը շարունակելու նոր ձգտումն էր, որ բարդակորույս մայրերին միավորել էր ու ստիպում զգալ, իրենք միայնակ չեն։ Ես չեմ պատկերացնում ավելի լավ միջավայր, որովհետև մենք իրար հետ ենք, մենք կարող ենք այսօրը իրար հետ անցկացնել և շնորհակալ եմ, որ արձագանքեցիք։ Մենք մեր ամեն օրվա ապրածով պետք է իրենց ցույց տանք, որ մենք արժանի ենք իրենց։ Դրա համար մենք ծուլանում ենք, դա ինչպես արդեն ասել եմ, դժվար բան է, ծուլանում ենք և որպեսի լրացնենք ամեն օրվա քրտնաջան աշխատանքը չանելու այդ մեր մեղավորությունը լրացնենք, մենք այլ ճանապարհներով ենք ուզում խոնարհում լինի կամ արժանի լինենք մեր հերոսներին։ Դա չաշխատող տարբերակ է։ Եվ ես մամաներին, բոլորին խնդրում եմ դառնալ երկիրը ոչ թե անարդարության, այլ բոլոր սխալ ուղիներից դուրս հանող և դեպի ճիշտ, դեպի զարգացող ուղի դնելու պայքարի առաջամարտիկը։ Աննա Հակոբյանը շեշտեց, որ թե կուրույս ծնողները միմյանց հետ պետք է շփվեն, որպեսզի կարողանան ուժեղ լինել։ Միայն այդպես մեր երկիրը նույնպես ուժեղ կլինի։ Իրենց մի մասը հայրենիքին տված, կոտրված, սակայն միևնույն ժամանակ հպարտ ու անկոտրում մայրերը պետք է ապացուցեն, որ կան, ապրում են իրենց զավակներին արժանի կյանքով։ Մեր զոհերի ծնողները ասես մայր Հայաստանի կերպարը լինեն, խեղճացած արցունքի մեջ, բայց… Շատ շնորհակալ եմ, որ եկել եք, ամբողջ իմաստն է, որ մենք մեր ժողովրդով պետք է արժանի լինենք մեր զոհերին։ Ամբողջ այս իմ շփումը մամաների հետ, ես միշտ եմ շփվել մամաների հետ, բայց երբեք սենց չեմ ասել, որովհետև ոնց որ ես ինքս չէի եկել այս գիտակցության, բայց հիմա ասում եմ, որովհետև ես երկար եմ մտածել ոնց կարող ենք սփոփվել ազգովի և մամաները և բոլորը, և ոնց կարող, դա միակ ձևը այն է, որ մենք իրենց արժանի լինենք։ Այ իմ խնդրանքը մամաներին այն է, որ դուք լինեք պահանջատար, որ չամաչեք, որ չլինի այդ կեղծ անհասկանալի բանը, թե ես ինչ ակտիվա սիրտ ունի, խանութա գնում սիրտ ունի, ես այնքան սիրտ ունեցեք, որ բոլորին ստիպեք հարգել, ոչ թե կենացով հարգել, այլ իրական կյանքում հարգել։ Սա պայմանավորվածություն էր, որ հավերժ սկալ չի կարելի, հակառակը մայրերը պետք է մեր ժողովրդին առաջնորդեն դեպի այն Հայաստանը, որին արժանի է մեր ժողովուրդը։ Արցունքներն ու վիշտը զսպել չկարողանալով, բոլորը հիշում էին տոնորերին իրենց ամուսինների կամ որդիների արած անակնկալները, պատմում միմյանց իրենց պատմությունները, ցավում, որ այդ պահերն այլևս չեն կրկնվելու, սակայն իրենց սրտերում դրանք հավերժ կմնան։ 18-ամյա եղբորը կորցրած Լիլիթը արցունքն աչքերին, բայց ժպիտով հիշում է, փոքր եղբայրը հաճախ էր անակնկալներ անում։ Վերջին անակնկալը հասցրել էր ծառայության ժամանակ մատուցել, երբ ծառայակից ընկերների օգնությամբ վիդեոտարբերակով շնորհավորել էր քրոջ մարտի 8-ը։ Պատերազմից առաջ մարտի 8-ին հիշում եմ, տենց վիդեո հոլովակերին զուգարկեց զինվորներով, ոնց էին տենց գոռում քուրիկը, մարտի 8-ը շնորհավոր, հիմա եկես ես նստել եմ։ Մենք միշտ մտածում ենք, որ ինքը իր կյանքը հայրենիքի համար է տվել ու շատ լավ կլինի, որ արժևորված լինի այդ կորուստը հասարակության կողմից, շատ լավ կլինի։ Տոնորերին անակնկալների մասին հիշելով Տիկին Օվսանան է պատմում պատերազմում զոհված 27-ամյա որդու մասին։ Ասում է, ամենից մեծ անակնկալն իր համար մուշակի ծնունդն էր։ Անակնկալներ միշտ են եղել, հենց իր ծնունդով ինքը անակնկալ էր։ Անակնկալները ծաղիկներն էին, անակնկալները իր լայն ժպիտն էր, անակնկալը իր նվիրվածությունն էր ընտանիքին, քույրերին, եղբորը, համայնքին, հայրենիքին, ի վերջո, բոլորին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանի խոսքով էլ նմանատիպ միջոցառումների նպատակն այն է, որ որդեգորույս ծնողներն իրենց միայնակ չզգան, բոլորը պետք է այնպես անեն, որ մայրերի զգացած ցավը մեղմացնեն։ Ես կարծում եմ, որ նման միջոցառումներ ու հնարավորություն շփվելու ընդհանրապես մեր հերոսածին մայրերի հետ պիտի շատ լինեն, և սա հերթական առիթն է, որպեսզի իրենք կարողանան դուրս գալ, այլ մարդկանց հետ շփվել, եթե ունեն խնդիրներ, նաև այդ խնդիրների մասին ենք մենք այստեղ տեղեկանում, արձանագրում ենք, որպեսզի հետո անմիջապես կարողանանք լուծել։ Ես հուսով եմ, որ գոնե այսօր ինչ-որ բանով կտարբերվի նրանց կյանքում, և
Մի քիչ այլ տրամադրությամբ կգնան տուն։ Նման միջոցառումները շարունակական են լինելու, եւ որթեկուրիս կանայք երբեք միայնակ չեն լինելու։ Վարչապետի Տիկինը շեշտեց, կյանքը պետք է շարունակել այնպես, որ վերևից բոլորին նայող հերոսները տեսնեն, արժանի են իրենց տված պայքարին։ Մերի Խաչատրյան, հայկական ժամանակ։